Պրակտիկայում բավականին տարածված է գործատուի կողմից աշխատողներին աշխատավարձ չվճարելը կամ պարապուրդի ժամանակ վճարում չկատարելը։ Այս առարկա առաջացնում է վարչական պատասխանատվություն։ Գործատուի կողմից Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով կամ ժամկետներում աշխատավարձ չհաշվարկելը կամ չվճարելը կամ ոչ աշխատողի մեղքով առաջացած պարապուրդի ժամանակ վճարում չկատարելը կամ նվազագույն ամսական աշխատավարձի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի առաջին և կամ երկրորդ հոդվածներով նախատեսված չափից պակաս աշխատավարձ սահմանելը կամ այդ մեծությունը գերազանցող չափով աշխատավարձը սխալ հաշվարկելը առաջացնում է տուգանքի նշանակում խախտում թույլ տված անձի նկատմամբ յուրաքանչյուր աշխատողի մասով չհաշվարկված կամ չվճարված աշխատավարձի 1/4 չափով։